Բարև ձեզ, AMG News տեղեկատվական հաղորդման ժամն է, ստուդիայում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Ամենակարևորները նախ համառոտ տեսաշարով։ Բրիտանական թագուհին մահացավ։ Թրամփը կտխրեցնի մի քանիսին, դեմոկրատները ցայտնոտի մեջ են։ Ուկրաինական բանակը բոլոր շանսերն ունի մինչև 2022 թվականի վերջ ռուսական զորքերը հետ շպրտելու փետրվարի 23-ի դիրքեր։ Իրական հերոսություն, սոցցանցերում պատկերված զինվորի ինքնությունը հայտնի է։ Ադրբեջանը վերադարձրել է 5 ռազմագերիների։ Փաշինյանը հրաժարվում է միջանցք տալ, բայց ճանապարհ է տալիս։ Հունաստանը կոչ է արել դատապարտել Թուրքիային։ ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահ Կովկասյան բանակցությունների հարցերով հատուկ խորհրդական Ֆիլիպ Ռիկերի գլխավորած պատվիրակությունը սեպտեմբերի 8-ին այցելել է հայոց ցեղասպանության հուշահամալիր։ Ծաղկե պսակ է դրել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողին, որից հետո Միացյալ Նահանգներից ժամանած պատվիրակության անդամները ծաղիկներ են խոնարել անմար կրակի մոտ և 1 րոպե լռությամբ հարգել հայոց ցեղասպանության 1.5 միլիոն անմեղ զոհերի հիշատակը։ Ֆիլիպ Ռիկերը Երևանում կհանդիպի Հայաստանի պաշտոնատար անձանց հետ, քննարկելու Միացյալ Նահանգների աջակցությունը տևական խաղաղության հասնելու և հայ-թուրքական հարաբերությունները կարգավորելու դիվանագիտական ջանքերը։ Համանախագահը կայցելի նաև Վրաստան ու Ադրբեջան։ Դոնալդ Թրամփի նախին խորհրդական Սթիվ Բենենը այսօր հանձնվել է Նյու Յորքի իշխանություններին, նրան նոր մեղադրանքներ են առաջադրել։ 2020 թվականին Բենենին մեղադրել էին Մեքսիկայի հետ սահմանին պատի կառուցման համար հիմնադրամին գումարներ վճարողներին խաբելու մեջ։ Նախագահ Թրամփը նրան ներել էր, սակայն այժմ էլ նահանգային իշխանություններն են մեղադրանք առաջադրել, որոնք լիովին նույնական են։ Սթիվ Բենենն հայտարարել է, թե հետապնդումը քրեական արտարադատության համակարգը կուսակցական շահերին օգտագործելու փորձ է և համաձայնվել է ներկայանալ դատարան ապացուցելու իր անմեղությունը։ Նախկին նախագահ Դոնալդ Թրամփն հայտարարել է, որ մոտ ժամանակները կորոշի, թե մասնակցելու է արդյոք 2024 թվականի նախագահական ընտրություններին։ Բոլորը ցանկանում են, որ ես իմ թեկնածությունը քվեարկության դնեմ։ Ես առաջատար եմ թե հանրապետականների, թե դեմոկրատների հարցումներում։ Որոշում կընդունեմ ամենամոտ ժամանակները, ասել է նա։ Կարծում եմ, որ շատերը շատ երջանիկ կլինեն, թեև մի երկու մարդ չի ուրախանա, հավելել է նա։ Վերջին հարցումների համաձայն Թրամփին նախագահի թեկնածու է ցանկանում տեսնել հանրապետականների գրեթե 60%-ը։ Դեմոկրատները ցայտնոտի մեջ են։ Դոնալդ Թրամփի հեղինակության արագընթաց աճը թերևս ցնցումներ է առաջացրել դեմոկրատական կուսակցության շարքերում։ Իսկ գործող նախագահ Ջո Բայդենն օրերս հանրապետականների հասցեին մեղադրանքներ հասցեագրելուց հետո կարծես կապից բաց է թողել կեղծարարներին։ Բայդենը հայտարարել է, թե նախագահ Թրամփը և նրա կողմնակիցները վտանգ են ներկայացնում ամերիկյան ժողովրդավարության համար, և բնավ զարմանալի չէ, որ Reuters Ipsos նրա հարցում է ներկայացրել, թե ամերիկացիների մեծ մասը Թրամփի շարժումը հակաժողովրդական է համարում։ Ամերիկան կին մեծ դարձնենք շարժումը ըստ Reuters-ի կողմից հարցվածների 58%-ի վտանգավոր է։ Ջո Բայդենի անհեթեթ ելույթը խորհրդանշում է ամենգնով հանրապետականների առաջընթացը կասեցնելու փորձերը։ Բայդենն ու իր կողմնակիցներն այլևս չեն կարողանում զսպել իրենց։ Նույնիսկ Սենատում հանրապետականների առաջնորդ Քևին Մքարթին արձանագրեց, որ Բայդենը պարակտում է մտցնում ամերիկյան հասարակության մեջ, իսկ Մքարթին որևէ կերպ հնարավոր չէ Թրամփի աջակից համարել։ Reuters-ի հարցումը վկայում է հանրության ահռելի բևեռացման մասին։ Հարցվածների 59%-ը կարծում է, թե Բայդենի ելույթը կպարակտի երկիրը, իսկ հարցվածների զգալի մասն էլ հայտարարել է, թե ընդհանրապես չի լսել ելույթը։ Reuters-ի հարցումը պնդում է, իբր հանրապետականների շրջանում Թրամփի դիրքերը նվազել են, իսկ հանրապետականների 60%-ը մագաշարժումը չի համարում կուսակցական մեծամասնության շարժում։ Այդուհանդերձ հարցման հեղինակները չեն կարողացել լուրջ թիվ գրել Բայդենի համար։ Հարցվածների միայն 39%-ն է աջակցում նրա վարած քաղաքականությանը նախագահի պաշտոնում, ինչը թեև ամենացածր ցուցանիշը չէ, սակայն Բայդենին որևէ դրական բան չի խոստանում։ Առաջիկայում նման հարցումներ տասնյակներով են հայտնվելու, ապացուցելու, թե Թրամփը չի կարող առաջատար դառնալ, մինչդեռ ամերիկյան հասարակությունը հրաշալի գիտի։ Մարիել Բաուսերը արտակարգ դրություն է հայտարարել մայրաքաղաքում անօրինական միգրանտների հոսքի պատճառով։ Քաղաքի վարչակազմը բացատրել է, որ արտակարգ դրությունը քաղաքապետին թույլ է տալիս
հիմնել փախստականների գրասենյակ, ինչպես նաև լրացուցիչ ֆինանսավորում տրամադրել ճգնաժամը լուծելու համար, որը առաջացել է Թեքսաս և Արիզոնա նահանգներից միգրանտների հոսքի հետ կապված։ Ճգնաժամը ծագել է այն պատճառով, որ գարնանը Թեքսասի և Արիզոնայի նահանգապետերը սկսել են սահմանին բռնված անօրինական միգրանտներով ավտոբուսներ ուղարկել Վաշինգտոն, երկրի ղեկավարության ուշադրությունը սահմանին տիրող իրավիճակի վրա հրավիրելու համար։ Մայրաքաղաք է բերվել մոտ 9,400 անօրինական ներգաղթյալ, որոնց մեծ մասը ի դեպ չի մնացել Վաշինգտոնում, այլ իր համար տեղ է գտել այլ նահանգներում ու քաունթիներում։ Ջո Բայդենը հավանություն է տվել Ուկրաինային 675 միլիոն դոլարի ռազմական օգնության նոր փաթեթ հատկացնելուն, այդ մասին հայտարարել է Պենտագոնի ղեկավար Լոյդ Աստինը։ Երեք նախագահ հավանություն է տվել Ուկրաինային օգնության նոր տրանշին, որը գնահատվում է 675 միլիոն դոլար, հայտարարել է նա։ Օգնության նոր փաթեթը ներառում է HARM հակառադարային հրթիռներ, M101 105 մմ հաուբիցներ և արկեր, բացի այդ Ուկրաինային կտրամադրեն Համվի ջիպեր, հակատանկային համակարգեր, ինչպես նաև դրանց համար նախատեսված հրետանային զենք ու զինամթերք։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Բայդենը բանակցություններ կվարի դաշնակիցների, այդ թվում մեծ յոթնյակի երկրների, ՆԱՏՕ-ի և Եվրամիության ղեկավարների հետ Կիևին հետագա օգնությունը քննարկելու նպատակով։ Միլիարդատիրոջ թոռնուհու սպանության մանրամասները։ Ամերիկայում հակասություններ են ցակել հանցավորության դեմ պայքարի և կանանց իրավունքների պաշտպանության մեթոդների շուրջ այն բանից հետո, երբ ոստիկանությունը հայտնաբերել է Eliza Fletcher-ի Մեմֆիսի միլիարդատիրոջ ժառանգորդուհու դիակը, որը տարական դպրոցի ուսուցչուհի էր աշխատում։ 34-ամյա Fletcher-ը անհետացել էր անցյալ ուրբաթ օրը, երբ առավոտյան ժամը 4-ին դուրս էր եկել վազքի Tennessee նահանգի Մեմֆիսի համալսարանի մոտ։ Փողոցային հսկողության տեսախցիկները ֆիքսել են, թե ինչպես է Eliza Fletcher-ին մոտենում տղամարդ և նրան ուժով հրում սև ամենագնացի մեջ։ Fletcher-ի մարմինը հայտնաբերվել է երկու շաբթի օրը դատարկ կիսակառույցի տան հետևում։ Fletcher-ը երկու փոքր երեխա ուներ, նա աշխատում էր դպրոցում, չնայած տեղի միլիարդատեր ձեռնարկատիրոջ թոռնուհին էր։ Շաբաթ օրը ոստիկանությունը ձերբակալել է 38-ամյա Cleota Epstein-ին, որի DNA-ը հայտնաբերվել է մի զույգ կոշիկի վրա այն վայրում, որտեղ վերջին անգամ տեսել էին Fletcher-ին։ Epstein-ին մեղադրանք է առաջադրվել առևանգման և սպանության համար։ Նա հայտնի էր ոստիկանությանը, քանի որ վերջերս 20 տարվա ազատազրկում էր կրել Մեմֆիսի փաստաբան Kemper Durant-ին առևանգելու համար։ Epstein-ն ընդամենը 16 տարեկան էր, երբ 2000 թվականին զենքի սպառնալիքով փակել էր Kemper-ին իր մեքենայի բեռնախցիկում, իսկ հետո ստիպել նրան գումար հանել բանկոմատից։ Այս հանցագործության համար Epstein-ը պետք է բանտում անցկացներ 24 տարի, սակայն ժամկետից շուտ ազատ էր արձակվել։ Eliza Fletcher-ը վարում էր համեստ կյանք և աշխատում էր որպես ուսուցչուհի, չնայած այն հանգամանքին, որ նրա ընտանիքին է պատկանում, Օրջիլա, կենցաղային ապրանքների խոշոր դիստրիբյուտորը, որն ունի ավելի քան 5000 աշխատակից։ Ընկերությունը, որը հիմնադրել է Eliza Fletcher-ի պապը, Ջո Օրջիլա, գնահատվում է 3 միլիարդ դոլար։ Eliza Fletcher-ի սպանությունը Twitter-ում մեկնաբանությունների բուրըն առիթ հետևել, մասնավորապես պահպանողական հայացքների կողմնակիցները գրում են, որ Epstein-ի նման հանցագործներին չպետք է երկրորդ հնարավորություն տալ և պետք է խստացնել հանցագործության դեմ պայքարի մեթոդները։ Մյուսները հրապարակում են Fox News հեռուստաընկերության հաղորդավար Tucker Carlson-ի խոսքերն այն մասին, որ Մեմֆիսը վտանգավոր քաղաք է և Eliza-ն չպետք է առավոտյան ժամը 4-ին դուրս գար վազքի։ Սրանի պատասխան շատ կանայք վրդովմունք են հայտնել և վազքի հագուստով սելֆիներ են հրապարակում ի նշան հանգուցյալի հետ համերաշխության։ Կալիֆոռնիայում շարունակում են մոլեգնել անտարային հրդեհները։ Համեթում երկու մարդու կյանք խլած Fairview հրդեհը արդեն տարածվել է 24,000 էյքր տարածքով։ Երկու շաբթի օրվանից մոլեգնող հրդեհը հաջողվել է տեղայնացնել միայն 5%-ով։ Հազարավոր մարդիկ դեռ տարհանված են, բազմաթիվ բնակիչների էլ հորդորել են պատրաստվել տարհանման։ Հրդեհը արդեն 7 բնակելի շինություն է ոչնչացրել, իսկ Սեն Գեբրիելի ջրամբարի մոտ բռնկած Gulch Fire հրդեհը մարել են, այն ճարակել է 113 էկր տարածք, մարել են նաև Քաստեյքում 5200 էկր տարածք այրած Route Fire անվանումով հրդեհը։
Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնտոնի Բլինքենը սեպտեմբերի 8-ին չհայտարարված այցով ժամանել է Կիև ռազմական օգնության հարցի քննարկման համար։ Գործակալության տվյալներով Բլինքենը քննարկել է շուրջ 2.7 միլիարդ դոլարի տրամադրումը Ուկրաինայի եւ հարևան պետությունների ռազմական օգնության համար։ Բլինքենը Ուկրաինայի ժամանել, որպեսզի աջակցություն ցուցադրի Միացյալ Նահանգների կողմից։ Բլինքենը հայտարարել է մոտ 2 միլիարդ դոլարի չափով ռազմական ֆինանսավորում հատկացնելու մասին Ուկրաինային եւ ևս 18 պետությունների։ Այդ ֆինանսավորումը լրացուցիչ կտրամադրվի 675 միլիոն դոլարի չափով օգնության փաթեթի հետ, որի մասին հինգշաբթի օրը հայտարարել է Պենտագոնի ղեկավար Լոյդ Աստինը։ Ներկայացուցիչների պալատի դեմոկրատ անդամ եւ Լոս Անջելեսի քաղաքապետի հիմնական թեկնածուներից Քերեն Բասը մեկն է երկու քաղաքական գործիչներից, որոնք 100 000 դոլարի կրթաթոշակ են ստացել հարավային Կալիֆոռնիայի համասանից խարդախության արդյունքում։ Լոս Անջելես Թայմսի փոխանցման մյուս գործչին Լոս Անջելես Քաունթի նախկին սուպերվայզեր եւ քաղաքային խորհրդի անդամ Մարկ Ռիդլ Թամասին արդեն մեղադրանքներ են առաջադրել կաշառքի եւ խարդախության համար։ Դաշնային դատախազությունը առայժմ Քերեն Բասին մեղադրանք չի առաջադրել, թեև պարբերականի հրապարակումից հետո նման զարգացումը չի բացառվում։ Մեղադրանքներ են առաջադրել նաեւ Մերի Լի Ֆլինին, որը համասանի սոցիալական ծրագրերի դեկանն է։ Մահացել է Եղիսաբեթ II-ը։ Շոտլանդական Բալմորալ դղյակում վախճանվել է Մեծ Բրիտանիայի թագուհի Եղիսաբեթ II-ը 96 տարեկան հասակում, հայտարարել է Բաքինգեմյան պալատը։ Պալատից այսօր հայտնել են, որ բժիշկները անհանգստացած են Եղիսաբեթ II-ի առողջական վիճակով եւ խորհուրդ են տվել նրան գտնվել բժիշկների հսկողության տակ։ Ավելի ուշ Շոտլանդիայի Բալմորալ դղյակի էին ժամանել նրա բոլոր երեխաները։ Անցյալ տարվա հոկտեմբերից 96-ամյա թագուհին առողջական խնդիրներ ուներ, որոնց պատճառով դժվարանում էր քայլել եւ կանգնել։ Թագուհին գահեր բարձրացել 1952 թվականին։ Նա Մեծ Բրիտանիայի ամենաերկարակյաց միապետն էր, երկիրը ղեկավարում էր ավելի քան 70 տարի։ Թագուհու ամուսինը, արքայազն Ֆիլիպը, մահացել էր շուրջ 1.5 տարի առաջ։ Արքայազնն ամուսնացել էր Մեծ Բրիտանիայի արքայադստեր հետ 1947 թվականին, վերջինիս թագադրումից 5 տարի առաջ։ Ամուսիններ ունեն 4 զավակ, 8 թոռ և 10 ծոր։ Առաջիկայում ականատես կլինենք լոնդոնյան կամուրջ օպերացիային, դա Բաքինգեմյան պալատի և բրիտանական հատուկ ծառայությունների համատեղ մշակած արտակարգ իրավիճակների ամբողջական ծրագիրն է միապետի մահվան դեպքում։ Միապետի, որը թաղել է ավելի քան 13 ամերիկյան նախագահի, լոնդոնյան կամուրջ օպերացիան ունի մի քանի սցենար։ Մանրակրկիտ մշակվել է 1960-ականներին, բայց ամեն տարի մի քանի անգամ թարմացվում է։ Ներառում է ամեն ինչ, անգամ թագավորական ընթրիքը, որ անդամը ինչ է հակնելու, որ պահին է լացելու։ Ավելին, որոշ բրիտանական հրատարակություններ երկար տարիներ փորձեն անում թագուհու մահվան լուրը հայտնել, սակայն մեկնաբանները նրա անունը փոխարինում էին Տիկին Ռաբինսոնով, սնահավատությունից ելնելով։ Արքայական փորձագետները նախորոք բացառիկ պայմանագրեր են կնքել առանձին հերոստալիքներով հարցազրույցների համար։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո։ Ունեք պրոթեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ եւ դժվարանում եք ծամել, դիմեք Alpha One Dental 818-455-5000։ Իմպլանտների տեղադրում, իմպլանտներով պրոթեզի ստաբիլիզացիա, ինչպես նաեւ գեղեցիկ ատամնաշարժ ընդամենը 1 օրում All on 4 մեթոդով 818-455-5000։ Alpha One Dental-ում օգտագործվում են շվեյցարական իմպլանտներ։ Կլինիկայում դոկտոր Սերգեյ Մահտեսյանի ղեկավարությամբ աշխատում են բարձրակարգ եւ հմուտ մասնագետներ։ Բազմալեզու ենք Alpha One Dental 818-455-5000 Joylux Boutique ժամանակակից եւ դասական ոճի նմուշներ ներմուծող եվրոպական տարբեր երկրներից, որոնք կգոհացնեն ցանկացած տարիքի կանանց պահանջները իրենց բարձր որակով, վառ գույներով, ամենօրյա եւ երեկոյան զգեստներ։ Joylux Boutique Աչքերի ստուգման եւ ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային եւ օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Modern Optometry կենտրոնից օգտվել
ստացելու դեպքում մեդիկալ ունեցող հաճախորդները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare եւ տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ ձեղչեր senior citizen-ների համար։ Մեկ ուրախալի նորություն եւս՝ շատ թույլ տեսողություն ունեցող մարդկանց առաջարկում ենք արդիական էլեկտրոնիկ սարքավորումներ։ Մանրամասների համար զանգահարել Modern Optometry 818-500-8008 հեռախոսահամարով։ Թամարա Պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական։ Աշխարհի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա Պաղպաղակ, և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ J-Lux Boutique, ժամանակակից և դասական ոճի նմուշներ ներմուծվող եվրոպական տարբեր երկրներից, որոնք կգոհացնեն ցանկացած տարիքի կանանց պահանջները իրենց բարձր որակով, վառ գույներով ամենօրյա և երեկոյան զգեստներ. J-Lux Boutique. Սոցիալական ցանցերում երկու օր է տարածվում է տեսանյութ, որտեղ երևում է, որ ադրբեջանական շարասյունը հայ զինվորը միայնակ է կանգնեցնում։ Պաշտպանության նախարարությունը զինվորին նույնականացնելու աշխատանքներ է սկսել, այս մասին ասել է Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Արամ Թորոսյանը։ Տեղորոշման ամսաթվի հստակեցման և անձի նույնականացման ուղղությամբ աշխատանքները շարունակվում են։ Նախնական որոշ տվյալներ կան, բայց Պաշտպանության նախարարությունը կհայտնի միայն ճշտված ճշգրիտ տեղեկություններ, ասել են նա։ Համացանցում տարբեր օգտատերեր նշում են, որ դեպքը տեղի ունեցել հակառակորդի սանասար ներխուժման ժամանակ։ Ադրբեջանցիներն առաջարկում են հայ զինծառայողին հանձնվել և խոստանում խնայել նրա կյանքը, սակայն նա հրաժարվում է։ Իրավապաշտպան Սիրանուշ Սահակյանն հայտնել է, թե կամավորականը Տարոն Հարությունի Անդրեասյանն է։ Ադրբեջանական կողմ այսօր Հայաստանին է վերադարձրել 5 հայ ռազմագերիների, աղորդում է ազգային անվտանգության ծառայությունը։ Հայրենիք վերադարձված անձինք են Գյումրիից Մարտին Աղրամանյանը, Աշոտ Գևորքյանը, Ֆելիքս Գրիգորյանը, Վարազդատ Մանուկյանը և Վանաձորից Էդիկ Հովսեփյանը։ Ողջունում ենք այս գործողությունը, որպես հարաբերությունների կարգավորմանը նպաստող կայլասված է ԱԱՀ հաղորդագրության մեջ։ Ավելի վաղ ադրբեջանական լրատվամիջոցները գրել էին, որ երկրի գերագույն դատարանը մեղմել է Հայաստանի 4 քաղաքացիների դատավճիռները և ազատ արձակել նրանց։ Մինչև այժմ Ադրբեջանից 155 գերի է հայրենադարձվել։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանում կրկին հետաձգվել է 1 միլիոն դոլարի դիզվառելիքի ապշտագության գործով դատական նիստը, ՎԿ Սևան Քոչարյանը չի ներկայացել դատարան։ Կոտայքի մարզի ոստիկաններն այցելել են նրան բերման ենթարկելու, բայց Քոչարյանը COVID-ի դրական թեստ է ցույց տվել։ Հաջորդ նիստը կայանալու է հոկտեմբերի 6-ին, իշեցնեն գործով գլխավոր Համբաստանյանը Սերժ Սարգսյանն է։ Ըստ մեղադրանքի 2013 թվականին կառավարության պաուստային ֆոնդից վատնվել է 15 միլիոն լիտր դիզելային վառելիքի համար հատկացված 489 միլիոն դրամը, իսկ Ինտերպոլն էլ 2022 թվականի հուլիսի 7-ից Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանի ներկայացրած դիմումի քննարկման արդյունքում դադարեցրել է նրան նկատմամբ միջազգային հետախուզումը։ Փաշինյանը հրաժարվում է միջանցք տալ, բայց ճանապարհ տալու են։ Բրյուսելում Հայաստանի, Ադրբեջանի և Եվրոպական խորհրդի ղեկավարների երկկողմ հանդիպման ժամանակ հայկական կողմին հուզող ամենակարևոր հարցերի վերաբերյալ չի հաջողվել ընդհանուր դիրքորոշումներ արձանագրել։ Վլադիվոստոկի հայ համայնքի հետ ունեցած հանդիպման ժամանակ այս մասին ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Խոսքը մասնավորապես Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի մասին է։ Որն է Ադրբեջանի տեսակետը։ Նրանք կարծում են, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծված է և այլևս քննարկելու բան չկա։ Մեր դիրքորոշումը և ակնհայտորեն նաև
միջազգային հանրության դիրքորոշումը չեն համակնում Ադրբեջանի դիրքորոշման հետ։ Ակնհայտ է, որ այդ դիրքորոշումը չի կիսում մասնավորապես Ռուսաստանի Դաշնությունը։ Իմ Ռուսաստանի Դաշնության կատարած պաշտոնական այցի ընթացքում ես եւ Ռուսաստանի նախագահը ստորագրեցինք հայտարարություն, որտեղ արձանագրված է, որ մենք պետք է համագործակցենք Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման ուղղությամբ։ Այսինքն Ռուսաստանն արձանագրում է, որ կա հիմնախնդիր, որը պետք է կարգավորել, եւ սա տրամաբանական է, որովհետեւ եթե հիմնախնդիր չլիներ, Ռուսաստանի խաղաղապահ ուժերը չէին գտնվի Լեռնային Ղարաբաղում, ասաց Փաշինյանը։ Հայաստանի իշխանությունները երկրի տարածքով որևէ մեկին որևէ միջանցք չեն տալու։ Ճանապարհի բացումը ոչ մի սպառնալիք Հայաստանի եւ Սյունիքի մարզի համար չի ստեղծում։ Ընդհակառակը, դա կբերի անվտանգության եւ կայունության լրացուցիչ երաշխիքներ։ Այլ բան, որ ադրբեջանական խոսույթի մեջ երբեմն մտնում են արտահայտություններ, որոնք բացահայտում են որոշակի վտանգներ։ Օրինակ, խոսում են միջանցքի մասին։ Ես ուզում շատ հստակ լինի, որ մենք Հայաստանի տարածքով որևէ միջանցք որևէ մեկին չենք տալու, բայց մենք ճանապարհ տալու ենք, բացելու ենք եւ պատրաստ ենք դա անել ցանկացած պահի։ Մենք նաև առաջարկներ ենք փոխանցել, որ պահին Ադրբեջանն այդ առաջարկներն ընդունի, արդեն այդ առաջարկների հիման վրա կարելի է կոնկրետ փաստաթուղթ ստորագրել եւ շատ արագ իրագործել պայմանավորվածությունը, նշել է Փաշինյանը։ Նրա խոսքով Ադրբեջանն ուզում է, որ տարածաշրջանային կոմունիկացիաները բացվեն այնպես, որ Հայաստանը շարունակի մնալ շրջափակման մեջ։ Դա սպառնալիք է, երբ ճանապարհը բացվի, ուրիշներն այդ կոմունիկացիաներից օգտվելու հնարավորություն ունենան, իսկ Հայաստանը չունենա։ Մենք ինչ նկատի ունենք տարածաշրջանային կոմունիկացիաների բացման դեպքում, Հայաստանն Ադրբեջանի տարածքով երկաթուղային և ավտոմոբիլային կապ է ստանում Ռուսաստանի հետ, ասաց Փաշինյանը։ Քնչական կոմիտեն ավարտել է Հայանտարին նախկին տնօրենի կողմից պաշտոնյական լիազորությունների անցման ծառայողական լիազորություններն ի վնաս պետական շահերի օգտագործելու դեպքով քրգործի նախաքննությունը։ Տնօրենը տարբեր տարիների չի կատարել դատարանի վճիռները, կեղծիքներ է արել տասնյակ միլիոնավոր դրամների վնաս հասցնելով պետությանը։ Գործն ուղարկվել է դատախազին։ Նշենք, որ քնչական կոմիտեն չի հայտնում տնօրենի անունը, սակայն հաղորդագրության մեջ նշված թվականներին Հայանտարը ղեկավարել է դաշնակցական Մարտուն Մաթևոսյանը։ Ֆրանսահայ կինոռեժիսորներ Ռոբերտ Գեդիգյանը, Վազգեն Թորանյանը և դերասան Սիմոն Աբգարյանը կոչ են արել հայ համայնքին և իրենց ընկերներին ֆինանսական օգնություն ցուցաբերել Հայաստանին և Արցախին Ֆրանսիայի հայկական հիմնադրամի նյութատեխնիկական ապահովման մասնակցությամբ։ Առաջարկում է մասնակցել կամավոր հարկի նվազագույն չափը 10 եվրո կամ 10 դոլար ամսական նվիրատվություն, նպաստելու Հայաստանի և Ղարաբաղի անվտանգությանը, կայունությանը և զարգացմանն այս անհանգիստ ժամանակներում։ Համեստ կանխատեսմամբ 3 միլիոն մարդու ամսական 10 եվրո կամ 10 դոլար հարկի շնորհիվ տարեկան 360 միլիոն դոլար կամ եվրո կհավաքվի Հայաստանին և Արցախին օգնելու համար։ Ուկրաինական բանակը բոլոր շանսերն ունի մինչև 2022 թվականի վերջը ռուսական զորքերը հետ շպրտել փետրվարի 23-ի դիրքեր։ Դիտենք Դավիթ Խողասարյանի պատրաստած ռեպորտաժը։ Պատերազմի հետազոտման ամերիկյան ինստիտուտը հայտնել է Խարկովի մարզում Ուկրաինայի զինված ուժերի առաջխաղացման մասին։ Ըստ ինստիտուտի, ուկրաինական զինված ուժերը սեպտեմբերի 6-ին, 7-ին խորացել են 20 կիլոմետր և հիմա իրենց վերահսկողության ներքո են պահում 400 քառակուսի կիլոմետրից ավելի տարածք։ Բացի այդ, ինստիտուտի վերլուծաբանները նկատել են, որ ռուսական աղբյուրներում արդեն սկսել են հաղորդել, որ ուկրաինական դիվերսիոն հետախուզական խմբերը գործողություններ են իրականացրել Վոլչանսկում և Գնիլիցայում, խորը ռուսական թիկունքում, Սևերսկի Դոնեց գետից արևելք։ Ինստիտուտի տեղեկություններով ուկրաինական բանակը ըստ ամենայնի օգտվել է ռուսական ուժերի տեղափոխումից հարավ Խերսոնի շրջան և հարվածներ է հասցնում Բալակլեյայի շրջանում։ Ամերիկացի փորձագետներն ամենօրյա տեղեկագրում գրում են, որ ուկրաինական զորքն առաջ է շարժվում նաև Բալակլեյայից հարավ արևելք, փորձելով կտրել ռուսական զորքերի մատակարարման ուղիները և պայմաններ ստեղծել հետագա առաջխաղացման համար դեպի արևելք, կարևոր տրանսպորտային հանգույց։ Կիևի պաշտոնական աղբյուրները առաջխաղացման մասին տեղեկությունները չեն հասցնում
հաստատում։ Ուկրաինական բանակը բոլոր շանսերն ունի մինչև 2022 թվականի վերջ ռուսական զորքերը հետ շպրտել փետրվարի 23-ի դիրքեր։ Ղրիմի վերադարձը հնարավոր է արդեն 2023 թվականին, այս մասին հայտարարել է Եվրոպայում ամերիկյան ուժերի նախկին հրամանատար Բեն Հաջեսը։ «Ես վստահ եմ, որ ռուսաստանցիները պայքարելու կամք չունեն»։ Կրեմլը պաուստներ է փնտրում Հյուսիսային Կորեայում, Աֆրիկայում, Սիրիայում։ Այս ամենը հուշում է, որ ռուսները խոցելի են և հյուծված, կարծում է ամերիկացի զինվորականը։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատար Վալերի Զալուժնի խոստովանել է, որ Ղրիմի Սակի քաղաքի մերձակայքում գտնվող Նովոֆյոդորովկայում ռուսական ռազմական օդանավակայանում պայթյունները ուկրաինացի զինվորականների հրթիռային հարվածների հետևանքն են։ Հարցակման են ենթարկվել նաև Ղրիմում ռուսական այլ ռազմական օբյեկտներ, այդ թվում Ջանկոյի և Կերչի մերձակայքում գտնվողները։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով էլ պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 51,000 ռուս զինվորի։ Ոչնչացվել է 2,117 տանկ, 4,556 զրահամեքենա, 1,209 հրետանային համակարգ, համազարգային կրակի 304, հակաօդային պաշտպանության 156 համակարգեր, 238 ինքնաթիռ և 209 ուղղաթիռ։ 2021 թվականին կյանքի մակարդակը հետընթաց է արձանագրել աշխարի 10 երկրներից 9-ը, վկայում է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հատուկ զեկույցը։ Մարդկային զարգացման զեկույցի համաձայն աշխարի ամենազարգացած երկիրը համարվում է Շվեցարիան, երկրորդը և երրորդը հորիզոնականներում են Նորվեգիան և Իսլանդիան։ Գերմանիան զիջելով դիրքերը հասել է 9-րդ հորիզոնական։ Միացյալ Նահանգները, որը գլխավորում էր Վարկանիշային Աղյուսակը 1990 թվականին, այժմ գտնվում է 21-րդ տեղում, Ռուսաստանը 52-րդ, Հայաստանը 85-րդ։ Ցանկը ավարտվում է Հարավային Սուդանով, որը կյանքի մակարդակով 191-րդն է աշխարհում։ Գյալապ ընկերության հարցման համաձայն ամերիկացիների կեսից ավելին ֆինանսական խնդիրների առաջ է կանգնել աճող գնաճի պատճառով։ Ամերիկացիների մեծամասնությունը 56% այժմ ասում է, որ գնաճը իրենց ընտանիքներին ֆինանսական դժվարություններ է պատճառում։ Բացի այդ, 12% իրենց խնդիրները որակել է որպես ծանր, 44%-ը միջին, ասված է հրապարակման մեջ։ Պաշտոնական տվյալների համաձայն հուլիսին Ամերիկայում գնաճը կազմել է 8.5%, մեկ ամիս առաջ այն հասել է 9.1%, ինչը ռեկորդային բարձր ցուցանիշ է 1981 թվականի նոյեմբերից ի վեր։ Ֆինանսական դժվարությունները հաղթահարելու համար հարցման մասնակիցների 24%-ը խոստովանել է, որ սկսել է կրճատել ծախսերը, 17%-ը սկսել է քիչ ճանապարհորդել։ Հունաստանը կոչ է արել դատապարտել Թուրքիային։ Հունաստանը կոչ է անում արևմտյան կառույցներին հրապարակավ դատապարտել Թուրքիայի նախագահի ագրեսիվ ռետորաբանությունը, զգուշացնելով, թե Եվրոպայում երկրորդ պատերազմի վտանգ կա։ Associated Press-ի փոխանցմամբ Հունաստանի արտգործնախարար Նիկոս Դենդիասը օրերս նամակ է ուղարկել ՆԱՏՕ, Եվրամիություն և ՄԱԿ, այդ կառույցներին հորդորելով դատապարտել տարածաշրջանում իրենց պատմական մրցակից և ՆԱՏՕ-ում դաշնակից երկրի պահվածքը։ Ժամանակին չանելով դա կամ թերագնահատելով հարցի լրջությունը, մենք ռիսկի ենք դիմում ականատես դառնալու մի իրավիճակի, որը իմա տեղի է ունենում մեր մայրցամաքի մյուս հատվածում։ Մեզանից ոչ ոք չէր ցանկանա դեպքերի նման շրջադարձ, գրել է նամակում Դենդիասը, ակնարկելով պատերազմը Ուկրաինայում։ Սեպտեմբերի սկզբին էլ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն էր նամակով դիմել Եվրամիության անդամ 25 պետությունների ղեկավարներին, Եվրամիության արտաքին քաղաքականության ղեկավարին, ՆԱՏՕ-ի և ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարներին և ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներին, ուշադրություն հրավիրելով վերջին շաբաթներին սրացած Էգեյան խնդիրների վրա։ Կողմերի այս քայլերի պատճառը շաբաթներ շարունակ չմարող լարվածությունն է։ Թուրքիան Հունաստանին մեղադրում է թուրքական F-16 ինքնաթիռների նկատմամբ հակահրթիռային պաշտպանության համակարգեր կիրառելու և արևելյան միջերկրականում ՆԱՏՕ-ի առաքելություն իրականացնող ինքնաթիռների աշխատանքը խոչընդոտելու համար։ Հունաստանը հերքում է այս մեղադրանքները։ Անկարան պարբերաբար բարձրացնում է նաև հունական կղզիների վերազինման հարցը, պնդելով, թե Աթենքը անտեսում է ապա ռազմականացման մասին միջազգային պայմանագիրը։ Իսկ Հունաստանը հայտարարում է, որ պետք է պաշտպանվի իր հարևանից։ Կողմերը շարունակ իրար մեղադրում են միմյանց օդային սահմանները խախտելու համար, տարաձայնություններ ունեն նաև ջրային սահմանները։
սահմանների հարցում։ Եվ ահա այս լարվածության ֆոնին օրերս Թուրքիայի նախագահ զգուշացրեց, եթե Աթենքը չվերանայի իր քաղաքականությունը Անկարայի նկատմամբ, մի գիշեր հանկարծակի կարող են գալ։ Ռեջեփ Թայիփ Էրդողանը 1970-ականներին հայտնի երկի տողերով ըստ էության հույներին հիշեցրել է Հյուսիսային Կիպրոսի գրավումը։ Պաշտոնական Աթենքն արձագանքել էր, հայտարարելով, թե տեղի չեն տալու Թուրքիայի սպառնալիքներին։ Յենս Ստոլտենբերգին, Ժոզեփ Բորելին և Անտոնիո Գուտերեշին հասցեագրված նամակներում Հունաստանի արտաքին գերատեսչության ղեկավարը նաև նշել է, որ Էրդողանի հիշատակումները, թե Հունաստանը բռնազավթել է Էգեյան ծովի կղզիները, որոնք տասնամյակներով այդ երկրի մաս են կազմում, անընդունելի են և վիրավորում են Հունաստանին և հույն ժողովրդին։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք վաղը, դիտեք մեզ AMGA հեռուստաընկերության եթերում և դուք տեղեկացված կլինեք։